իրադարձությունների քրոնիկան է եթերում մեր երկրի էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Նաթիա Թուրնավան հրաժարական է տվել։ Ինչպես նշել է Թուրնավան, այս տարիների ընթացքում ամուր հիմքեր են ստեղծվել երկրի տնտեսության վերականգնման և արագ զարգացման համար։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության աշխատակազմում տեղի ունեցած ճեպազրույցում էկոնոմիկայի նախարարի պաշտոնում առաջադրել է Լևան Դավիթաշվիլի թեկնածությունը։ Մինչ այժմ Դավիթաշվիլին եղել է շրջակա միջավայրի և գյուղատնտեսության նախարարը։ Դավիթաշվիլին կպահպանի փոխվարչապետի պաշտոնը նաև։ Նաթիա Թուրնավան իր խոսքում նշել է. Շատ շնորհակալություն մեր թիմի նախարարության թիմի շնորհիվ 3 տարի աշխատեցի, ինձ համար իսկապես պատիվ էր ունենալ այն վստահությունը, որը ինձ տվել է թիմը։ Ես 3 տարի ծառայել եմ այս բարձր պատվաբեր պաշտոնում, եղել եմ երկրի էկոնոմիկայի նախարարը։ Սրանք իսկապես դժվար տարիներ էին և որ ամենակարևորն է ամուր հիմք է դրվել մեր տնտեսության վերականգնման սրընթաց աճի համար։ Հիմա գալիս է նոր նախաձեռնությունների, նոր մարտահրավերների շրջանը, և ես միանգամայն վստահ եմ, որ Լևան Դավիթաշվիլին աշխատանքի իր նվիրումով, իր փորձառության պրոֆեսիոնալիզմով ամեն ինչ կհասցնի շատ բարձր մակարդակի և կլինի էկոնոմիկայի հաջողակ նախարարներից մեկը, ասել է Նաթիա Թուրնավան։